Նրան տապանում հյուրընկալել եմ ազգային ժողովրդավարական բևեռի անդամ Գևորգ Սաֆարյանին, պարոն Սաֆարյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերին։ Հարևան Իրանում պատերազմը շարունակվում է, փաստորեն իրանական ԱԹՍ-ները հայտնվեցին նաև Նախիջևանում, սրան հաջորդեց Ադրբեջանի սուր արձագանքը, նախագահի մակարդակով սպառնացին պատասխանել, հայտնի է, որ պահեստազորի զորահավաք է հայտարարվել, զորամասերն էլ տեղափոխվել են մարտական դիրքեր, ինչ կարող եք ասել եւ ադրբեջանա-իրանական հնարավոր բախման հետ կապված եւ նաեւ բուն պատերազմի Իրան-ԱՄՆ-Իսրայել այդ տանդեմի։ Նախ առաջին այստեղ մեզ հայրիս Հայաստանին հետաքրքրող հանգամանքը այն է, որ տարածաշրջանում առկա է պատերազմ։ Ձեր տաղավարում բազմաթիվ անգամ խոսել ենք, որ մեր տարածաշրջանում խաղաղության մասին խոսելը դա անհեթեթ է։ Այդ թվում նաև իրանական գործոնը մեջբերելով։ Այսօր մենք տեսնում ենք, որ լայնամասշտաբ պատերազմ է, կիրառվում են ամենաժամանակակից եւ ամենահզոր զինտեխնիկան, ավիացիան, հրթիռները, նավատորմը եւ այսպիսի իրավիճակը ցանկացած պահի կարող է անցնել Հայաստան։ Եվ ամենակարևոր հանգամանքը այն է, որ այս իրավիճակի մեջ ուրեմն հայաստանյան իշխանությունները դեռ խաբում են հայ ժողովրդին խաղաղության միֆերով եւ տանում դեպի կառափնարան։ Իմ հարցին պատասխանեք։ Անդրադառնամ արդեն ձեր հարցում առկա որոշ հանգամանքների, նախ մենք դեռ չենք կարող պնդել, որ հարվածը հասցվել է Իրանի կողմից։ Եղել են տարբեր տեսակի հայտարարություններ, որոշները հերքվում էին, որոշները ուրեմն հաստատում էին, չի բացառվում, որ դա սադրանք լինի Իսրայելի կողմից կամ հենց Ադրբեջանի կողմից կազմակերպված, այսինքն հստակ պնդել այս պահին մենք չենք կարող, հնարավոր է եւ Իրանի հարվածը լինի։ Ինչ վերաբերվում է Իրանա-ադրբեջանական բախման հնարավորությանը, ապա Ադրբեջանը այն պետությունը չէ, որ կարողանա բախվել Իրանի հետ, սակայն այստեղ կա Թուրքիա։ Ադրբեջանը ընդամենը Թուրքիայի այսպես սատելիտ գործոն է, ընդամենը փորձում է իր կտորը պոկել թուրք-իրանական ուրեմն մրցակցության կամ կարելի ասել նաև հակամարտության մեջ եւ չի բացառվում, որ այդ կտորը նաև համարեն Հայաստանը։ Սակայն ինքնին Ադրբեջանը միայնակ չի կարող անգամ Իսրայելի աջակցությամբ չի կարող դուրս գալ Իրանի դեմ։ Սակայն այստեղ կա թուրքական գործոնը, որ Թուրքիան կարող է մտնել խաղի մեջ ամերիկա-իրանյան պատերազմի եւ առաջարկել Թրամփին, որ թույլ տա, որպեսզի Թուրքիան գրավի Հայաստանը, փակի Իրանի դեպի Սևծով գնացող ճանապարհը եւ դրանով իսկ վնասի Իրանին։ Ինչպես նաև Թուրքիայի միջնորդությամբ Ադրբեջանը կարող է որոշակի ռազմական լարում առաջացնել ուրեմն իրանական սահմանին, այսպես ասենք շեղելով իրանական ուժերը դեպի որոշակի ուժեր դեպի Իրան։ Սա խիստ վտանգավոր է մեզ համար, քանի որ մենք պատրաստ չենք, Հայաստանի Հանրապետությունը պատրաստ չէ նման սցենարների, Հայաստանի Հանրապետությունում մենք պերաշկի ենք ուտում։ Մենք Հայաստանին անպայման կանդրադառնանք, հիմա խնդրում եմ նաև ձեր դիտարկումները բուն պատերազմի նպատակների հետ կապված, ստացվում է, որ միջուկային զենքը, հրթիռները դրանք ընդհանրապես պատրվակ էին, որովհետև ԱՄՆ-ից հայտարարում են, որ պետք է ռեժիմը փոխվի, հոգևոր իշխանությունը փոխվի, Թրամփը կոչ է արել ուժայիններին զենքերը վայր դնել, այդ դեպքում կապահովեն իրենց անձեռնմխելիությունը։ Նայեք, արդյոք դա նպատակ է թե միջոց, այստեղ հստակ չէ, որովհետև հիշեցնեմ, որ երբ որ Իրանում սկսվեցին մեծ ուրեմն ցույցեր, անգամ որոշակի քաղաքներում իշխանությունը տապալվեց, ըստ էության ցուցարարները գրավեցին իշխանությունը եւ այլն, սակայն մենք չտեսանք այդ ընթացքում ԱՄՆ-ի կողմից ռեալ գործողություններ Իրանում իշխանափոխության կամ համակարգի փոփոխության ուղղությամբ։ Ընդհակառակը եղան մի քանի հայտարարություններ եւ հետո ԱՄՆ-ն գնաց Իրանի հետ որոշակի բանակցությունների, ինչի արդյունքում այդ ցույցերը դադարեցին, որից հետո եղավ հարվածը։ Այսինքն ասել, որ հարվածի նպատակն է Իրանում փոխել համակարգը, դրա հիմքերը այդքան ամուր չեն։ Կարող է լինել այդ նպատակներից մեկը, սակայն իհարկե առաջնային նպատակը դա ուրանի հարստացման դադարեցումն է, երկրորդային նպատակը հրթիռներն են, որը արդեն ամերիկյան պահանջ չէ, սա իսրայելյան պահանջ է եւ Թրամփը ընդամենը առաջ է տանում այս սեգմենտում Իսրայելի շահերը։
Պատճառաբանելով, որ նրա այդ հրթիռները կարող են խոցել ԱՄՆ-ի ռազմաբազաները, սակայն սա թույլ պատճառաբանություն է։ Հիմնական պատճառաբանությունը այն է եւ մանավանդ իսրայելա-իրանական բախումից հետո, որտեղ Իսրայելը նախորդ բախման մասին խոսքը։ Իսրայելը լուրջ հարվածներ հասցրեց Իրանին, սակայն նա տեսավ, որ Իրանը նույնպես կարողանում է իրեն լուրջ հարվածներ հասցնել հեռվից։ Սրանից հետո նախ եւ առաջ խնդիր առաջացավ Իսրայելի առաջ, որպեսզի այդ միջոցները Իրանը չունենա։ Սա իսրայելական մոտեցում է, բայց Թրամփը, ինչպես մենք գիտենք, կարելի ասել ծայրահեղ պրոիսրայելական քաղաքականություն է վարում եւ այդ պահանջները նույնպես դնում է։ Ինչպեսին կլինի ընթացքը եւ ինչպեսին կլինի ավարտը։ Իհարկե Իրանը իր ներսում բավականին թույլ իշխանություն ունի։ Մենք բոլորս հասկանում ենք, որ հանրությունը այդ իսլամական կանոններից, խստություններից բավականին հոգնել է, այո, ավելի ազատ կյանք է ուզում, սակայն մենք չպիտի մոռանանք, որ Իրանը հազարամյակների պայքարի փորձ ունի։ Իրանին անգամ Հռոմը չկարողացավ, Պարսկաստանին Հռոմը անգամ չկարողացավ հաղթել։ Այսինքն եւ պատկերացրեք, մենք դա ուղղակի այսպես ասում ենք պատմությունից իմանալով, սակայն Իրանի էլիտան եւ նաեւ Իրանի հանրությունը այս ամեն ինչը անցնում է դպրոցում, այդ ամեն ինչով ներծծված է, որ գիտեք ինչ, մենք անգամ Հռոմի դեմ ենք կռվել եւ չենք հանձնվել։ Նմանատիպ իրավիճակը բերում է նրան, որ կանխատեսումներ անելը մի քիչ դժվար է։ Նաեւ մենք պիտի հասկանանք, որ Իրանը տասնամյակներ շարունակ պատրաստվել է այս պատերազմին։ Փորել է հազարավոր բունկերներ, թունելներ, ստեղծել է բացարձակ անկախ ռազմարտությունաբերություն, ունի բավականին հեռահար միջոցներ, թե անօդաչու սարքերի միջոցով, թե հրթիռների միջոցով կարողանում է մեծ հեռավորության վրա բավականին ճշգրիտ հարվածներ հասցնել, այսինքն Իրանը տասնամյակներ պատրաստվել է սրան եւ այդքան հեշտ չի լինելու Իրանին ծնկի բերել։ Եվ ռեսուրսներն էլ ունեն, այո, այդ նպատակը սպասարկող, որովհետև երկու կողմն էլ շատ վճռական են իրենց դիրքերում։ Այստեղ ռեսուրսների առումով կարող ենք մենք մի քիչ կասկածներ ունենալ, որովհետև այո, Իրանը ունի ռազմական ռեսուրս գեներացնելու մեծ ունակություն, սակայն դրա արագությունը կբավարարի արդյոք, հա, որովհետև մենք տեսնում ենք, որ այդ հրթիռը 1 վայրկյանում թռավ, հասավ թիրախին, իսկ ինչքան ժամանակ է պետք է նույն հրթիռը ստեղծելու համար։ Այսինքն այստեղ հնարավոր է Իրանը որոշակի խնդիրներ ունենա։ Սակայն տեսնելով նաև ԱՄՆ-ի պատրաստությունը այս հարվածին, մենք տեսնում ենք, որ ԱՄՆ-ն նույնպես ռազմագիտական տեսանկյունից լավ չի պատրաստվել։ Հա, սա ավելի շուտ քաղաքական բնույթի օպերացիա, այսինքն քաղաքական իշխանությունը բանակին հրամայել է գնացեք հարվածեք։ Այնինչ նմանատիպ խոշորամասշտաբ օպերացիաները պլանավորվում են ամիսներ, եթե ոչ տարիներ։ Այսինքն դրանք ունեն բազմաթիվ նյուանսներ։ Միայն եթե մենք քննարկենք ռազմագիտական տեսանկյունից։ Այնինչ պատերազմը ինքը ազդում է նաև համաշխարհային տնտեսության վրա, այսինքն նավթի շրջանառությունը, դրա գինը, դրա հետևանքը տնտեսության վրա եւ այլն։ Այսինքն, երբ որ նախապատրաստվում ես նմանատիպ լայնամասշտաբ գործողությունների, նմանատիպ կարևոր հատվածում աշխարհի եւ այդպիսի ոչ փոքր եւ ոչ թույլ պետության դեմ, ապա բոլոր առումներով պետք է դու պատրաստված լինես սրան։ Իմ գնահատականը, որը իհարկե մասնագիտական չէ, բայց ընդհանրական այդ գնահատականը այն է, որ ԱՄՆ-ն այսպես լայնամասշտաբ չի պատրաստվել եւ իմ տպավորությունն այն է, որ Թրամփը կարծել է, որ ամեն ինչ կլուծվի կարճ ժամանակում։ Կարծես թե չի լուծվում։ Ճիշտ այնպես, ինչպես Պուտինն էր ժամանակին պլանավորել Ուկրաինայի։ Ես չեմ կարծում, որ զուգահեռները նույնն են, ինչի համար, որովհետև ԱՄՆ-ն հաստատված եւ կայացած պետություն է, դա միապետություն չէ, այնտեղ կան գործող ինստիտուտների տարբերություն Ռուսաստանի։ Եվ համոզված եմ, որ ԱՄՆ-ի ինստիտուտները զգուշացրել էին Թրամփին, որ ամեն ինչ հեշտ չի լինելու, որովհետև դա ակնհայտ էր, գոյությունի հետախուզություն, վերլուծական կենտրոններ, իսկ Իրանի ունակությունները նախ Իրանը չի էլ թաքցրել այս տարիների ընթացքում, որ ինքը ունի այդ ունակությունները, իսկ Իսրայելի հետ բախման ժամանակ այդ ունակությունները երևացին։
այսինքն պրակտիկայում ԱՄՆ-ն տեսավ, թե ինչ ունակություն ունի Իրանը։ Սակայն կարծում եմ, որ Թրամփը չի լսել խորհուրդներին եւ հարցին մոտեցել է բացառապես քաղաքական տեսանկյունից, համարելով, որ արագ ժամանակահատվածում կհարկադրի քաղաքական իշխանությանը Իրանի իր ուրեմն պահանջներին ենթարկվել։ Բայց ինչպես մենք տեսնում ենք, Իրանը չի պատրաստվում դրան կամ առնվազն այս դեռ չի պատրաստվում։ Պարոն Սաֆարյան, վերադառնալով Նախիջևանում հայտնված այդ իրանական ԱԹՍ-ների հանգամանքին, այո, սցենարները կարող են տարբեր լինել, ամեն դեպքում մենք ունենք Իրանից հերքումները, որ դրանք նպատակային են ուղղվել դեպի Նախիջևան, Բաքուն կոչ է անում Թեհրանին տեղի ունեցածի ժխտումը դադարեցնել, ներողություն խնդրել եւ պատասխանատվության ենթարկել մեղավորներին։ Հիմա ուզում եմ հասկանալ այս Ալիևյան ռեժիմի ակլորանալը, սա ինչ է ուզում ասել, երբ ցուցադրական պահանջներ է ներկայացնում, չի հավատում։ Նախ քաղաքականության մեջ հավատալ կամ չհավատալ հասկացությունները չկան, երկու կողմն կարող են ասել ինչ ուզում են, կարող են ստել, կարող են ճշմարտությունը ասել։ Ինչ վերաբերվում է իր Ադրբեջանի ուրեմն գործողություններին, ես համոզված եմ, որ առանց Թուրքիայի աջակցության այդ գործողությունները չեն լինելու, այդ թվում նաև նման հռետորաբանությունը չի կարող լինել առանց թուրքական թիկունքը զգալով, հա, մեջքին, այսինքն այստեղ գործոնը Թուրքիան է։ Ինչ վերաբերվում է Ադրբեջանի, այսպես լավ դիրքեր զբաղեցնելու այդ Ալիևի քաղաքականությանը, ապա մի կողմից ինքը այսպես փորձ է տարածաշրջանում կովկասյան վագր Երևալ, նաև նա շեշտեց, թե հիշեք, թե մենք հայերեն ինչ արեցինք, մյուս կողմից սիրաշահել Իսրայելին, որի հետ սերտ կապեր ունի, նաև ինչու՞ չէ սիրաշահել ԱՄՆ-ին, նմանատիպ հայտարարություններով, սակայն Ադրբեջանի պատրաստակամությունը կոնֆլիկտին խառնվելու պահպանվում է թուրքական թիկունքով եւ Հայաստանի համար ամենամեծ վտանգը սա է, որովհետեւ Թուրքիան կարող է ԱՄՆ-ի հետ մտնել եւ մանավանդ Թրամփի հետ մտնել առևտրի մեջ։ Հիմա մեզ վերադառնանք մեր խնդիրներին, պարոն Սաֆարյան, Հայաստանի իշխանությունները հանգիստ են, որովհետև, այո, աննախադեպ է, որ ասում են պատմության մեջ այսպես 4 կողմը պատերազմներ են, բայց մեզ մոտ խաղաղություն է եւ դա պայմանավորված է նրանով, որ մենք չունենք բազաներ, որպեսզի վտանգ զգանք այս իրավիճակում։ Մենք չունենք, մեր տարածքում չկան բազաներ, դրա համար մենք չենք թիրախավորվում եւ մեր խաղաղությունը, այո, խաղաղություն է։ Մեր իշխանությունները չունեն ուղեղ, ոչ թե բազաներ։ Նայեք, եթե անգամ մեր տարածաշրջանը կոնկրետ Հայաստանի ներգրավմամբ կոնֆլիկտներ չունենար, հիշենք, որ Ադրբեջանը հայտարարում է, որ Հայաստանի տարածքը դա արևմտյան Ադրբեջանն է, զինվում է, Սևանը հայտարարում է Գյոլչա, Իդեպ Սևանի պարագայում առանձնակի խնդիր կա, Ադրբեջանի հողերը չորանում են, իսկ Սևանը մեծ քաղցրահամ ջրի աղբյուր է եւ վաղ թե ուշ Ադրբեջանը Սևանի հետևից գալու է։ Նա երբեք չի թույլ տա, այսպես ասենք, կամ չի նայի, որ իր հարևանությամբ կա մեծ ջրի աղբյուր, իսկ իր հողերը չորանում են։ Ադրբեջանը ագրեսիվ, զավթողական քաղաքականություն ունեցող պետություն է եւ նա Սևանի հետևից վաղ թե ուշ գալու է։ Այսպիսի իրադրությունում եւ այսպիսի տարածաշրջանում խոսել ուրեմն խաղաղության մասին դա անհեթեթ է։ Անկամ եթե այս ամենը տեղի չուներ, այս ամենը չլիներ, Ադրբեջանի նկարտումները չլինեին, եթե դու ապրում ես ռազմականացված եւ բախումնալից տարածաշրջանում, ապա ցանկացած պահին, 1 վայրկյանում անգամ պատերազմը կարող է մտնել քո երկիր։ Հիշեցնեմ ձեզ, երբ որ սկսվեց ուրեմն ռուս-ուկրաինական պատերազմը, Ուկրաինան հայտարարեց, որ որոշ իր հարևաններ, Հունգարիայի կարծեմ մասին էր խոսքը, սպասել են Ուկրաինայի պարտությանը, որպեսզի որոշ հատվածներ Ուկրաինայից փոխեն։ Նմանատիպ տեղեկություն իրենք ասաց, որ ունեն եւ հայտարարեց դրա մասին։ Այսինքն անգամ տարածաշրջանում, որտեղ որևիցե կոնֆլիկտային իրավիճակ չկար, հա, Ուկրաինան Հունգարիայի կամ իր մյուս հարևանների հետ որևիցե կոնֆլիկտ չուներ, բայց արի ուտես, երբ որ պետությունը ներգրավում է կամ տարածաշրջանը ներգրավում է ռազմական գործողությունների մեջ, այսպիսի նկարտումներ առաջանում են։ Մեր պարագայում
այդ նկարտումները ակնհայտ են։ Եվ այսօր Հայաստանը պաշտպանված է որոշակի քաղաքական ուրեմն հովանոցով ԱՄՆ-ի եւ Իրանի կողմից, ինչի արդյունքում եւ պատերազմը չի անցնում Հայաստան։ Սակայն մենք տեսնում ենք Իրանի թուլացում եւ մենք տեսնում ենք, որ հենց իրանական գործոնի մեջ Թուրքիան կարող է մտնել եւ դրա վճարը ուզել Հայաստանի Հանրապետության տեսքով։ Ասել տվեք ինձ Հայաստանը։ Ինչ պետք է անի Հայաստանի իշխանությունը այս պարագայում։ Այս պահին ինչ գործողություններ պետք է լինեին երևացող, որպեսզի դուք համարեիք, որ Հայաստանը պայքարի։ Կարևոր մի բան է, որ պետությանը չի կարելի վերաբերվել այս պահին մոտեցմամբ։ Պատկերացրեք, որ Իրանը տասնամյակներ շարունակ պատրաստված չլիներ այս պատերազմին, եւ ինչ որ մեկը արդեն պատերազմի ժամանակ ասեր, իսկ այս պահին մենք ինչ անենք։ Չէ, եթե այդ դրամաբանության եք գնում, Հայաստանի իշխանությունները ասում են մենք պատրաստվում ենք։ Մենք ունենք պաշտպանական գծեր, մենք ունենք սպառազինություն նոր գնված, այսինքն բարեփոխումներ են կատարվում զինված ուժերում, աշխատանքներ տարվել են եւ տարվում են, պարոն Սաֆարյան։ Ուրիշ բան է, որ դա ձեզ կարող է չբավարարել, բայց իրենք պատրաստվում են։ Պաշտպանությանը Դե դրա համար եմ ասում, ինչ գործողություններ երևելի, որպեսզի դուք նաև որպես ընդդիմադիր հայացքներ ունեցող քաղաքական ուժի ներկայացուցիչ համարեիք, որ Հայաստանի ղեկավարությունը այս պահին իսկապես գուցե ոչ բավարար չափով, բայց պատրաստված է ինչ-որ սցենարների։ Ես որպես նախ եւ առաջ այս երկրի բնակիչ եւ քաղաքացի եւ ազդակիր այդ ամենի, այսինքն այդ ռումբը որ ընկնի նախ եւ առաջ իմ գլխին են գնելու, այդ պատերազմը որ սկսվեց նախ եւ առաջ ես եւ իմ նման մարդիկ են գնալու առաջնագից։ Որպես այդ ազդակիր քաղաքացի այս երկրի կարող եմ արձանագրել, որ այն գործողությունները, որոնք դուք նշեցիք, ինչ որ փոքրաթիվ սպառազինության ձեռքբերում, խոսք բարեփոխումների մասին, բայց մենք այդ բարեփոխումները չենք տեսել, այսինքն ինչ բարեփոխման մասին է։ Կա որոշակի փոփոխություններ, օրինակ բանակի թվականակը կրճատելու ուղղությամբ։ Պատրաստության մակարդակը մեր բանակի մնում է չափազանց ցածր։ Փոխված չի բանակի կոնցեպտը։ Մեր բանակը կառուցված է սովետական բանակի կոնցեպտով, որը իր հերթին կառուցված էր լենինյան կարծեմ սկզբունք էր, մենք կհաղթենք ոչ թե որակով, այլ քանակով։ Այսինքն սովետական բանակը հիմնված էր քանակի վրա։ Մենք այս կոնցեպտը վերցրել ենք այն պարագայում, որ մենք քանակապես մեր հակառակորդին զիջում ենք։ Եվ այս ամեն ինչը չի փոխվել։ Եվ այս ամեն ինչը պահպանված է։ Իսկ այդ փոքրաթիվ ինչ-որ սպառազինության ձեռքբերումը դուք տեսեք, թե այդ ժամանակահատվածում Ադրբեջանը ինչ սպառազինություն է ձեռք բերել։ Եվ ինչպիսի սպառազինություն է շարունակում ձեռք բերել, օրինակ խոսք է գնում 40 մարտական ինքնաթիռի ձեռքբերման մասին, որոնց արդեն փոքրաթիվ մի մասը Ադրբեջանում է։ Ինչպես նաև հեռահար միջոցներ, ինչպես նամուներ այնպես էլ շարունակել է ձեռք բերել։ Այսպիսի իրավիճակում կատարված գործողությունները չափազանց քիչ են։ Իսկ ինչ էր պետք անել, ինչ է պետք անել։ Եթե մենք հարցին մոտենում ենք բացառապես պաշտպանության տեսանկյունից, նախ եւ առաջ պետք է ստեղծել պաշտպանական համակարգ։ Պաշտպանական համակարգ Հայաստանի Հանրապետությունը չունի, որպեսզի դրանով պաշտպանվի։ Պաշտպանական համակարգը ստեղծելուց հետո պետք է այդ սեգմենտները յուրաքանչյուրը պատրաստել պաշտպանության։ Եթե չկա համակարգ, համապատասխանաբար այդ սեգմենտները չկան եւ պատրաստ չեն։ Հանրությունը պատրաստ չէ պատերազմի։ Ընդհակառակը հանրությանը անընդհատ այսպես հանգստացնում են, ասելով, որ վերջ խաղաղություն է, պատերազմ չի լինելու։ Եվ հանրությունը ոչ հոգեպես, ոչ տեխնիկապես, ոչ գիտելիքներով որևիցե կերպ պատրաստ չէ պատերազմի։ Իսկ սահմանամերձ ուրեմն հատվածներում շատ-շատերի մոտ այսպես ճամպրուկային իրավիճակ է, որ եթե հանկարծ հարված են, արագ ընտանիքին հավաքի դուրս գա այդտեղից։ Հասկանում եք, եւ այսպիսի իրավիճակում, եթե Հայաստանի նկատմամբ սկսվեց պատերազմ, մենք որևիցե պոտենցիալ չունենք դիմադրելու։ Եվ բերել ընդամենը 3-4 հնդկական արտադրության միջոցներ ցույց տալ եւ ընդամենը դրա առաջ դնել, որ մենք մի մասն ենք ցույց տվել, ակնարկելով թեփրև թե փոքր մասն է, դա փոքր մասը չի։ Դա զինատեսակների առումով առնվազն 70-80%-ն է։ Եվ այսպիսի աղքատիկ ցուցադրությունը հենց գրգռում է Ադրբեջանի ախորժակը, չէ՞ որ այնտեղ հիմարներ չեն։ Մարդիկ հասկանում են դու ինչքանն ես ցույց տալի եւ ինչքանը ունես։ Շատ լավ, հուսանք պատկերը կփոխվի կամ մի օր կգաք այստեղ եւ այլ արձանագրումներ կանեք։ Պարոն Սաֆարյան, ամփոփելով շատ կարճ, բոլորը պատրաստվում են ընտրություններին, բոլորը հայտարարում են իրենց մասնակցության մասին, ԱԺԲ-ն լռում է։ Ինչու՞։
ԱԺԲ-ն չի լռում, ԱԺԲ-ն հայտարարել է, որ ինքը այս պահին չունի այդպիսի որոշում։ Ես ինքս համարում եմ, որ Հայաստանում ընտրություն հասկացություն գոյություն չունի։ Հայաստան դա իմ անձնական կարծիքն է։ Ես ԱԺԲ-ն չեմ, ընդհանրապես ԱԺԲ-ի անդամներից մեկն եմ։ ԱԺԲ-ում արկա են քննարկումներ, վերջին օրեր առաջ մենք նույնպես ունեցանք հավաք ակտիվի հետ, եղան բավականին բուռն քննարկումներ, տարբեր կարծիքներ կան եւ այս կարծիքների խմորման եւ իրադրությանը հետևելու արդյունքում կլինի որոշում, արդյոք մենք մասնակցում ենք թե ոչ։ Իմ կարծիքն է անձնական, որ մասնակցել մի process-ի, որը ընտրություն չէ, պետք չէ, որովհետեւ այդտեղ այդ process-ը կազմակերպողները արդեն հաղթել են։ Այսինքն դու գնում ես միտեղ, որտեղ նրանք արդեն նախապես ամեն ինչ կազմակերպել են։ Բայց դա իմ անձնական կարծիքն է, ԱԺԲ-ն մեր համախումբը կարող է այլ կարծիք ունենալ։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Մեծ դիտողներին հիշեցնեմ, որ զրուցում էի ազգային ժողովրդավարական բևեռի անդամ Գևորգ Սաֆարյանի հետ։